Խնդրեմ, պարոն Աղազարյան, համեցեք ձեր հերթը։ Շնորհակալություն։ Նախ, պարոն վարչապետ, վերջի պատասխանի հետ կապված, թույլ տվեք համարձակություն ունենալ եւ չհամաձայնվել ձեր մի մտքի հետ, որ դուք ասում եք, թե կարող ենք արդյոք պատերազմը կանգնեցնել, այո, կարող ենք կանգնեցնել եւ կունենայինք այս նույն արդյունքը առանց զոհերի։ Ես դրա հետ կներեք համաձայն չեմ։ Դա հնարավոր չէ այդպես հստակ ասել, որովհետև շատ հանգամանքների բերումով կարող էին տեղի ունենալ նաև այլ անկախատեսելի բաներ։ Հիմա իմ հարցի հետ կապված, այն որ խաղաղության օրակարգը այլընտրանք չունի, իմ համար դա ակնհայտ է։ Այն որ արտաքին հարաբերությունների բնագավառում մենք կառավարությունը անում է առավելագույնը այդ օրակարգը սպասարկելու հետ կապված տարբեր հարցերի լուսման ուղղությամբ, դա էլ շատ պարզ է։ Բայց մյուս կողմից էլ ակնհայտ չի, որ ադրբեջանական ղեկավարությունը նույնպես անկեղծությամբ և ամբողջությամբ լծված է այս օրակարգին, և այստեղի մոտ այս իմաստով հարց է առաջանում, խնդրում եմ պատասխանեք այնքանով, որքանով որ դա կարելի է, արդյոք անհրաժեշտ մակարդակով է ուսումնասիրվել մեր բաստողումները, որոշ տեղում նաև սխալները պատերազմական իրողությունների ժամանակ, և արդյոք մենք անհրաժեշտ մակարդակով ենք պատրաստվում հավանական լայնածավալ, ասենք անցանկալի իրողություններին, որ ես կոնկրետ չեմ բացառում։ Գիտեք, ես հիմա ուզում եմ, նախ ես թույլ տվեք համաձայնվեմ ձեր չհամաձայնվելու հետ, ինչու, որովհետև ի վերջո ձեզ հետ համաձայն եմ ինչ նկատառումով, որ ես իմ խոսքում էլ ասացի, մեկ բանը հանրության հետ խոսակցություն ունենալը, երկրորդ բանը հանրության է համոզելը, եւ երրորդ բանը այդ ամեն ինչ իրականություն դարձնելը, որտեղ մենակ մեկ չենք, աշխարհակաղակական ամենատարբեր շահեր կան, որոնք դրսևորվում են եւ դրսևորվել են։ Ես մի անգամ ասացի, որ այս պատմությունը, այս ամբողջ պատմությունը, մենք հիմա գոնե կարող ենք Արցախում տեղի ունեցածը առանձին չվերցնել, որովհետև Արցախում տեղի ունեցած այս ամբողջ հիմա այս պահին աշխարհում տեղի ունեցողի այդ շղթայի մի շատ կարևոր օղակը։ Ինչ վերաբերվում է բաստողումներին, իհարկե չենք ուսումնասիրել ամբողջությամբ, իհարկե ամբողջությամբ չենք ուսումնասիրել, հա, բայց ես ուզում եմ մի բանի մասին էլ ասել, մի իմ կարծիքով, ես չգինեմ էլ, դա սխալ է թե ճիշտ, բայց այդ մի դիլեմայի մասին էլ ասել։ Երբ որ 2018 թվականին ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը տեղի ունեցավ, մեր քաղաքական մոտեցումն էր, որ մենք բանակին հնարավորինս, տեսեք, մենք նույնիսկ բանակում մեր քաղաքական թիմից մի հոգի չենք նշանակի, մի հոգի։ Նախարար եղել է նախկին կառավարության անդամ, Միջալոց Սեր Սարգսյանի կառավարության անդամ, նախկինում պաշտպանության նախարարի առաջին տեղակալ, իշխանաբանի հեղափոխության պահին արտակարգ իրավիճակների նախարար, և մենք մեր քաղաքական թիմից մի հոգի չենք նշանակել պաշտպանության նախարարությունում բանակում, որովհետև մենք մտածել ենք, որ բանակը այնուամենայնիվ այդ վերնագիր եղել է, չէ՞, մենք էլ ենք այդ վերնագրին նաև հավատացել ենք և հավատարիմ ենք եղել, որ բանակ այնուամենայնիվ մի ուրիշ ընտանիք է, և պետք չի ասենք շատ մտնել այդ ընտանիքի ներքին հարցերը խառնել, բայց հիմա նաև վերահաս հասկանալով, որ վտանգ կա ամեն պահի, որ կարող է էսկալացիա լինել, և այս գիտակցումով մենք դա չենք արել, բայց երևի հետ էլ ենք սխալ արել, որովհետև հիմա հետահայաց, երբ որ տեսնում ենք, կներեք, չենք կարողա այն ինչ-որ, և տեսանք են ինչ-որ, ես ձեզ ասում եմ, ես առաջին անգամ պատերազմի մեկնարկից մի քանի օր հետո եմ իմացել, որ մեր բանակում կա սաղավարտի և զրահաբաճկոնի խնդիր, բա մենք այդ 100 միլիոնավոր դոլար էինք տալիս, զենք ենք առնում, ինչ դժվար էր ման առնել, սաղավարտ կամ զրահաբաճկոն ձեռք բերել,
Ու ես ամեն ինչը համակարգային խոցեր են եւ ես կարծում եմ որ այո մենք պետքա գնանք եւ միջև վերջ պարզենք ինչն ինչոց է Արձագանք Շնորհակալ եմ պարոն վարչապետ եւ երկու բառով եթե կարելի է այն գործողությունները որ մենք անում ենք հավանական բացական լայնամասշտաբ դրսևորումներին դիմակայելու համար դուք Բավարար եք գնահատում, թե ոնց? Այսօր իհարկե բավարար չեմ գնահատում։ Իհարկե բավարար չեմ գնահատում։ Եվ կարծում եմ, որ շատ ամենադժվար փուլում է իրականում մեր բանակ, մեր զինված ուժերը, որովհետև տրանսֆորմացիայի փուլը միշտ ամենադժվարն է, այդ այն իրողություն, այն ինչ որ մենք պետք է անենք, եւ այն բարեփոխումները, որ մենք պիտի իրականացնենք, շատ դժվար ճանապարհ է։ Բայց մենք նաև պիտի հասկանանք, որ տեղ ունենք որոշակի օբյեկտիվ սահմանափակումներ եւ պետք է ամեն ինչ անենք, որ այդ սահմանափակումները հաղթահարվեն։ Եվ նաև այս է պատճառը, որ ես նաև այս ամեն ինչի արդյունքում է, որ որոշում եմ կայացրել, որ պաշտպանության նախարար պետք է լինի քաղաքական թիմի ներկայացուցիչ եւ հիմա հետայած ցավում եմ, որ այդ որ շուտ չեմ կայացրել։ Բայց մյուս կողմից էլ, որ անկեղծ ասեմ, այնպես շատ վստահ էլ չեմ, էլի որ այն ժամանակ պետք էր հենց ի սկզբանե էր պետք դա անել։ Ամեն դեպքում, սրանք դիլեմաներ են, որոնց լուծումը դե հիմա խոսում ենք, ասում ենք, որ հնարավոր էր կանխել, դուք ասում եք, ես համաձայն չեմ, հնարավոր չէ կանխել, դրանք տեսական խոսակ, որ երկու տեսակետն են, այո, բանի գոյության իրավունք ունի։